Իրավական շաբաթ։ Գործադիրը նախատեսում է ներդնել բիզնես պաշտպան ինստիտուտը։ Ներդրվում է բժշկական համակարգի հաշտարարի ինստիտուտը։ Գործարար միջավայրի բարելավման և բիզնեսի շահերի պաշտպանության ոլորտում Հայաստանի Հանրապետության կառավարությունը նախատեսում է մինչև 2018 թվականի ավարտը ներդնել գործարարների շահերի պաշտպանի ինստիտուտը։ Այս դրույթը ներառվել է կառավարության 2017-ից 2022 թվականների ծրագրում։ Ինչ փոփոխությունների կբերի այն, մանրամասները դիտեք Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Գործարար ոլորտի պաշտպան ինստիտուտը նոր երևույթ է մեր իրականությունում։ Կառավարությունը նախատեսում է մինչև հաջորդ տարվա վերջ ներդնել այն։ Վերլուծելով միջազգային փորձը, ՓՄԶ համագործակցության ասոցիացիայի գործադիր տնօրեն Հակոբ Ավակյանը վստահեցնում է, որ ինստիտուտը նախ և առաջ հասցեավորված է փոքր և միջին, ինչպես նաև գեր փոքր բիզնեսին։ Ինչու ենք մենք որպես հասարակական կառույց գտնում, որ դա պետք է և փորձում անդրադառնալ ազդել, որ դա հնարավորինս օր առաջ ներդրվի։ Առաջի հերթին ասեմ, որ դա ավելի շատ մտահոգում է հենց ՓՄԶ-ներին ու մասնավորապես գերփոքր բիզնեսին։ Ինչու՞, որովհետև նրանք ոչ թե բաց չեն մասնագիտական թեմով, այսինքն անդրադառնալ իրենց խախտված շահերի պաշտպանության ժամանակ չունեն այնտեղ մասնագիտական թիմ, որը ամեն րոպե կանգնի իրենց կողքին և իրենց շահերը կպաշտպանի։ Գործարարների շահերի պաշտպան ինստիտուտը իրականացնելու է երկու գործառույթ՝ բիզնեսմենների շահերի ներկայացում և պաշտպանություն, այն հատուկ օրենքով ստեղծված ինստիտուտ է լինելու իր աշխատակազմով և պետական մարմիններից անկախ։ Գործարարների շահերի պաշտպանի գործունեության երաշխիքները և նաև մեխանիզմները, որոնք ամրագրվեն օրենքում, թույլ կտան վերջինիս առաջինը ստանալ տեղեկատվություն պարտադիր կարգով բոլոր պետական և տեղական ինքնակառավարման մարմիններից, այսինքն օրենքի ուժով տվյալ մարմինները և պաշտոնատար անձինք պարտավոր կլինեն օրենքով սահմանված ժամկետում այդ տեղեկատվությունը տալու, և երկրորդ խնդիրը պետական և տեղական ինքնակառավարման մարմինները, իհարկե պետականի դեպքում այլ ռեժիմ է գործելու, տեղական ինքնակառավարման մարմինների դեպքում այլ ռեժիմ, պարտավոր կլինեն քննության առարկա դարձնել գործարարների շահերի պաշտպանի ներկայացված առաջարկությունները և եզրակացությունները։ Մարդու իրավունքների պաշտպանը դեմ է այս ինստիտուտին։ Օմբուդսմենի աշխատակազմի ցողում են կատարում սահմանադրությանը և մյուս իրավական ակտերին վստահեցնելով նոր ինստիտուտը հակասության մեջ է մտնում մայր օրենքի հետ։ Դուպլիկացիան ինքը ոչ միայն անարդյունավետ է երկու պետական մարմինների կամ երկու ինստիտուտների գործունեության առումով, այլ նաև քաղաքացու տեսանկյունից, եւ որտեւ ի վերջո սահմանադրությունն ամրագրում է յուրաքանչյուրի իրավունքը դիմելու եւ ստանալու մարդու իրավունքների պաշտպանի աջակցությունը։ Այստեղ քաղաքացին ինքը պիտի հասկանա, որ դեպքում ում է դիմում եւ ինչ է ակնկալում դրանից։ Հակոբ Ավակյանը շեշտում է, այս երկու ինստիտուտները անհամեմատելի են։ Այդուհանդերձ նրա խոսքերով գործարարների պաշտպանի ինստիտուտը չի խանգարում մարդու իրավունքների պաշտպանին։ Ինքը նեղ մասնագիտական քննում է եւ փորձում է աջակցել լուծել վեճերը, ապահովելով երկխոսություն պետություն մասնավոր հատված այս հատվածում, եւ դրանով իսկ շատ հարցեր չի հասնում մարդու իրավունքների պաշտպանին, հա, այսպես եթե ձևակերպենք։ Բացի դրանից այսօր գաղտնիք չի, որ շատ ծանրաբեռնված են մեր վարչական դատարանները, այսինքն երբ որ վարչական գործերը տարիներով, չգիտեմ, ամիսներով լավագույն դեպքում հա սպասում են գործի քննության, այսինքն վեճը ձգվում է այդքան երկար, որտեղ իմ կարծիքով այդ ժամանակը շատ կարևոր է, ասենք, բիզնեսի համար։ Կառավարությունն արդեն իսկ շրջանառության մեջ է դրել գործարարների պաշտպանի մասին օրենքը, պաշտպանը քննարկելու գործարարների բողոքները, երբ նրանք արդեն իսկ սպառել են պետական մարմիններին դիմելու հնարավորությունը։ Խոսքը վերաբերում է վարչական մեխանիզմներին։ Այդուհանդերձ լրացուցիչ մեխանիզմ է սահմանված, որ եթե խնդիրը հրատապ լուծում է պահանջում, ոչ թե համակարգային խնդիր են բարձրացնում, ասում են, գիտեք, ինչ կա, օրինակ, հնարավոր է այս թույլտվությունը ստանալ ոչ թե 30 օրում, այլ 20 օրում, եւ մենք պարբերաբար դիմում ենք եւ ստանում ենք, կամ օրինակ մաքսաձերծում անել ոչ թե 10 օրում, այլ 8 օրում, համակարգային խնդիր չի, այլ խնդիրը վերաբերում է կոնկրետ դեպքին, օրինակ, ապրանքը մաքսաձերծում է եւ օրինակի համար չի կարող որևէ փորձագիտական լաբորատորիայից ստանալ եզրակացություն, այսինքն հրատապ լուծում պահանջող խնդիրները, խորհրդատվական բնույթի օժանդակությունը տրամադրվելու են անկախ այլ մարմիններին դիմելու խնդիրը։
Առողջապահության ոլորտում նոր ինստիտուտ է նախատեսվում ներդնել։ Բժշկական համակարգի հաշտարարի գրասենյակը կքննի պացիենտների իրավունքների խախտման հետ կապված վեճերը և կփորձի դրանք լուծել արտադրական կարգով։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Առողջապահության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել բժշկական համակարգի հաշտարարի գործունեության մասին օրենքի հայեցակարգը։ Նախատեսվում է նոր ինստիտուտը ներդնել մինչև 2019 թվականը։ Խնդիրը կանում է նրանում, որ այսօր պացիենտը չունի մի տեղ, որտեղ կդիմի արտադատական որևիցե մարմին, որը կարող է լուծել և վերականել իր իրավունքը։ Վեճերը կան, սակայն չեն լուծվում։ Իսկ կան այնպիսի փոքր խախտումներ, իրավունքի փոքր, չնայած իրավունքի փոքր խախտում ասել մի քիչ այնքան էլ ճիշտ չի, բայց կան իրավունքներ, որոնք խախտվում են, որոնց համար պացիենտները չեն դիմում որևիցե մարմնի։ Տարեստարի շատանում են առողջապահության նախարարության ուղված բողոքների թիվը։ Առողջապահության նախարարությունը իրավասու չի խառնում, վեճ լուծող մարմին չի, քաղաքականություն մշակող մարմին է, այդ իսկ պատճառով անհրաժեշտություն եղավ ստեղծել այս մարմինը, որը հուսով ենք իրենք արդարացնի։ Երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի նախագահ Գևոր Գրիգորյանը դրական է գնահատում այս նոր ինստիտուտի ներդրման գաղափարը, սակայն ունի որոշակի վերապահումներ։ Մենք ինստիտուտը որպես գլոբալ հասկացողություն շատ դրական բան է եւ համաշխարհային կիրառություն ունի արդեն շատ տարբեր զարգացած քաղաքակիրթ երկրներում, ինքը իր աշխատանքային փորձը ունի եւ այդ փորձը ընդօրինակելով մենք ոչ մեկից վատը չենք, որպեսզի մեր մոդել լինի։ Ինքը գրագետ ստեղծման պարագայում հիանալի կառույց է լինելու, որը որ պացիենտին, այսինքն շահառուին, հիվանդաբուժության ոլորտի, առողջապահության մեջ հիվանդաբուժության ոլորտի շահառուին եւ բուժկենտրոնին, այսինքն մատուցողին, ոչ թե ուղիղ մատուցողին, այսինքն պրակտիկ բժշկին, այլ բուժկենտրոնի միջև եղած տարաձայնությունների ժամանակ կայացնելու է անկախ եւ արդար լուծում։ Նշվում է, որ առաջին անգամ կամրագրվի պացիենտների իրավունքների պաշտպանության միջազգայինորեն ընդունված առանձին կառուցակարգ, դրանով իսկ ապահովելով պացիենտների իրավունքների մասնագիտացված անվճար, արագ եւ արդյունավետ պաշտպանությունը։ Գևոր Գրիգորյանը նշում է, որ ամբողջ աշխարհում ձգտում են դեպի պացիենտակենտրոն առողջապահությանը եւ դա ճիշտ ուղղություն է, սակայն միևնույն ժամանակ պետք է կարևորել բժշկի իրավունքի պաշտպանությունը։ Տվյալ կառույցը, ինչքանով որ ինքը լավ նույնքանով կարող է լինել նեգատիվ, այսինքն ստեղծել միաբևեր շահերի պաշտպանություն, որովհետև մենք ունենում ենք պացիենտի շահերի պաշտպանություն, սակայն տարիներ շարունակ ես որպես կազմակերպության, հասարակական կազմակերպության նախագահ եւ շատ ուրիշները, ովքեր որելի հասարակական կազմակերպության նախագահները, պրակտիկ աշխատող բժիշկներն եւ այլն, գոչում ենք բժշկի իրավունքների պաշտպանության, բժշկի պաշտպանության մասին, սակայն այդ ոլորտը շատ թերի զարգացած է մեր երկրում, այսինքն մենք չունենք բժշկի պաշտպանություն։ Եվ մենք ունենք բազմաթիվ ծրագրեր, բազմաթիվ արած աշխատանք պացիենտների շահերի, պացիենտների, այսպես ասեմ, բողոքների եւ առաջարկությունների համար նախատեսված, սակայն մենք չունենք ոչ մի բան նախատեսված բժշկի համար։ Գևոր Գրիգորյանը նշում է, որ իրենք պատրաստական են մասնակցել հետագայում օրենքի նախագծի մշակմանն ու քննարկումներին ներկայացնել առաջարկներ։ Ներկայացնում ենք նաև այս ինստիտուտի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի տեսակետը։ Մարդու իրավունքների պաշտպանի լիազորություն գործառույթները, հա, դրա շրջանակը կանխորոշված են սահմանադրությամբ։ Սահմանադրությունն ասում է, որ պաշտպանը այն անկախ պաշտոնատար անձն է, որը քննարկում է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, իսկ օրենքով նախատեսված դեպքում նաեւ մասնավոր կազմակերպությունների, որոնց մասին նշեցի, այսինքն հանրային ծառայություններ մատուցող կազմակերպությունները դեմ բերված բողոքները, իրավունքի ցանկացած, հա, ենթադրյալ խախտման հետ կապված հիմնարար իրավունքների ազատությունների։ Դա հստակ ամրագրված է։ Սահմանադրական օրենքով էլ տրված է այդ գործառույթների մանրամասնացումը։ Հետևաբար, որևէ այլ մարմին, որ քննարկում է, չպետք է ունենա բողոքների քննարկման այդ նույն շրջանակը։ Եթե ունի նույն շրջանակը, եթե ինքը գնում է նույն ընթացակարգով, եթե ինքը վերջում կայացնում է որոշում, որը որ ինչպես պաշտպանիննա, հա, վերահանում խախտման եւ խախտման հետ կապված խնդիր եւ նաեւ ուղարկում է
պատասխանատու պետական մարմնին խախտումները վերացնելու առաջարկով, ուրեմն ստացվում է, որ մենք ունենք դուպլիկացիա։ Նինա Փիրումյանը նշում է, որ դեռևս միայն օրենքի հայեցակարգն է առկա եւ այս ինստիտուտի վերաբերյալ առավել հանգամանալից դիտարկումներ կարելի է անել այն ժամանակ, երբ օրենքի նախագիծը մշակված կլինի։ Առողջապահության նախարարության ներկայացուցիչը նշում է, որ ի տարբերություն մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի բժշկական համակարգի հաշտարարը վեճ լուծող մարմին է լինելու, հետևաբար գործառույթների դուպլիկացիա չի լինի։ Ահա այն, ինչ պատրաստել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք։